Ինչպես տեղեկացանք, կոմունալ ծառայությունն արդեն սկսել է գարնանային մաքրման աշխատանքները, քաղաքը մաքրելով ձյան տակ մնացած ախպերից։ Այսօր կոմունալ ծառայության աշխատակից Վարդուհի Մալխասյանը մեզ հետ հարցազրույցում խոսեց տարվող աշխատանքների մասին, ինչպես նաև խնդրանքով դիմեց շրջանի բնակիչներին օգնել մաքուր պահելով շրջակա միջավայրը։ Գարնանային աշխատանքները սկսվել է։ Խնդրում ենք մեր բոլոր ժողովրդին, առևտրականներուն, խանութ աշխատողներուն, որ մեր աշխատանքը գնահատեն, կոմունալնի աշխատողն էլի, ճիշտ է, շատ ահավոր վիճակ է, արդեն գարունը նոր բացվել է, քիչը մեզի օգնեն, որ մենք է կարողանանք առաջ գնանք։ Մեր աշխատանքը շատ սիրով անում եմ իմ աշխատանքը, հետո խնդրում եմ առևտրականներուն, իմ ուտյասկան քիչը ահավոր վիճակ է իմ ուտյասկի բանը, խանութ աշխատողներուն, կուտակված աղբը, խանտի, թելավան, կարոպկա, թելասն են այդի ուրնան, ուրնան այդտեղ թելած է, մարդը բանը, աղբալգը թողած, փոքր բաներում մեջ կլասնի, բայց ինչ գնահատելով մեր աշխատանքը, մենք եմ արդենք, չէ, աշխատում ենք, իսերդե, բոլոր բանան, կոմունալնի, բոլոր աշխատողները, ոտքի են կանգնել, բոլոր քաղաքի մաքրությունը պաշտպանելու համար, խնդրում եմ ժողովրդից, բանը, խնդրում եմ էլ, իսերդե, քիչ մեզի հարկեն, օգնեմ մեզ, որ մաքրությունը պահպանենք։